Բարև բոլորին, ինչպե՞ս եք։ Ես շատ լավ եմ, հուսով դուք էլ լավ կլինեք։ Այսօր հատուկ չալաղաջասեր հանրության համար ուզում եմ պատրաստեմ խոզի չալաղաջ հատուկ սոուսով։ Գնացիկ։ Ուֆ, մարդ չգիտի վաղը ինչ եփի։ Մեր հաղորդման հովանավորն է Ինտեր Հոթել Սերվիսը։ Ռադ Պորսելայն, բարձրաճաշակ սպասքի, պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում։ Խոզի չալաղաջները պատրաստելու համար վերցնեք աման, ավելացնեք խոզի չալաղաջները, հետո ձու, հետո ալյուր։ Խառնում եք իրար հետ և տապակում եք տապակի մեջ։ Մի 4 րոպե, 3 րոպե ամեն մի կողմը և տապակի մեջից հանում եք չալաղաջները։ Դրանից հետո ավելացնում եք կարագ, ավելացնում եք սոխ, ավելացնում եք սխտոր, սունկ, չիլի և տապակում եք։ Դրանից հետո ավելացնում եք սերուցք, մի քիչ կուրկումա և աղ բիբար։ Նորից խառնում եք իրար հետ և այդ ընթացքում մի հատ մտնում եք YouTube, Luis Production, subscribe եք անում, վերադառնում եք ու շարունակում ենք ընթացքը, բայց չմոռանաք լայքը, մի քիչ comment։ Ուրեմն ավելացնում եք խոզի չալաղաջները, այսինքն վերադառնում եք խոզի չալաղաջները տապակի մեջ և թողնում եք FP, այնքան որ լավ փափկի։ Շատ հեշտ էր, չէ։ Ուղղակի կարող եք իրա մատուցել փաստայով, կարտոֆիլով, փյուրեով, հացով, ոնց որ կցանկանաք։ Եթե ցանկանում եք սովորել նոր բաղադրատոմսեր, միանում եք մեր Facebook, Instagram, YouTube և Telegram-ի ալիքին։ Չմոռանաք կոմենտները, որ իմանանք ձեզ մոտ ստացրել է, թե ոչ։ Բարի ախորժակ։Վաղը ինչ էփի։ Շնորհակալ ենք մեր հովանավոր Իֆեփ ընկերությանը։ Ունոքս ջերոսները Հայաստան ներմուծելու և պրոֆեսիոնալ խոհարարներին օգնելու համար։